Բարի լույս բոլորին, պատրաստում գրաֆինյայի ինգալացիայի դեղերը, որ իրան ինգալացիա անենք։ Հուսով եմ հիստերիկությունը չի անի։ Ահա քաշել եմ անհրաժեշտ դեղերը։ Գրաֆինյա ջան, ինչ անում ես, բարև ասացես։ Նրան հետաքրքիր է այս ասարքներ ստեղել։ Ու հեսա պիտի լցնեմ սրա մեջ։ Հիմա հեռու դեղերը լցնում սրա մեջ։ Աջոքս։ Ահա, մեկ։ Վայ, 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 վայ։ Երկու։ Աջոքս։ Երեք։ Արի նախշս, արի մամայի գանձ, արի մամայի աշխարհ, всё, դեղերը քաշեցինք, սարքը միացրել ենք, այսինքն դեռ չենք միացրել, հիմա պիտի ող, ող, ու իմիջիայլոց, այս հազի համար շատ լավ է, աջոք, սպասի, իմ աղջիկ, ահա, всё, всё, միացրեցինք, աջոքս, հիմա ինքը պիտի էսի շնչի, հա, բալիկս։ Հա, անհանգիստ է։ Այս առաջին պրոցեդուրայից հետո, երեկ որ բժշկի մոտ կլինիկայում արեցին, ահագին հազը անցել է, ահագին թեթևացել է։ Հա, աջոքս, հա։ Հա, շնչի, շնչի։ Իրան էդի շատ լավ է, շատ, ող, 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 չէ, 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 նախշս, չէ։ Ինձ ապտեկայում ասացին, սենց 10 րոպե ա տևում, կարճ ա տևում։ Նենց եթե ինձ թողեինք, երկար կարար տևեր։ Ողջոքս։ Սա բացառապես բժշկի ցուցումով եմ ես անում, ոչ ոք տնային պայմաններում ինքնաբուժություն խնդրում եմ չանի իր շունիկներին։ Սա մենք բժշկի ցուցումով ենք անում և մեջի դեղերի քանակությունը, և ոնց արվի, ինչ արվի, խնդրում եմ սա չշփոթել ինքնաբուժության հետ։ Ու հա, իմիջիայլոց ես սրա հետ կապված մի բան ասեմ։ Հիմա տեսեք ինչքան անտրամաբանական կլիներ, որ այդ օրենքը, որ ուզում են ընդունեն, որ տանը ինքնաբուժություն, բան, սա ինքնաբուժություն չի, հարգելիներս, հարգելի պետություն, որ օրենք եք ընդունում, մի հատ ուշադրություն դարձրեք, որ շատ-շատ բուժումներ, որոնք կարան շան տերերը անեն տնային պայմաններում և ճիշտ ձևով, գրագետ ձևով, բժշկի միանշանակ ցուցումով, դա արվում ա ու դա անհեթեթ ա, օրենքից այդ կետը բացառապես պիտի վերանա, որտեղ դրան բացառապես հնարավոր չէ հետևել։ Այս իմիջիայլոց ասեմ էլի, ոնց որ տողերի արանքում։ Հա, աջոքս։ Հա։ Հա։ Գիշերը համեմատաբար հանգիստ ենք քնել։ Հա։ Այս պուճերիկ բալիկների համար ա, իրա մռութին լրիվ հագավ։ Մի քանի րոպե ա տևել, սենց հարմար է։ Աջոքս։ Նա բալի։ Անախշս, մամայ գանձ, մամայ գանձ։ Շատ շնորհակալ եմ բժիշկ Վահեին, որտեղ ինքը շատ լավ գրաֆինյան իրան զգաց այդ բանից հետո, երեկվա ինգալացիայից հետո вообще։ Գրաֆինյա։ Բանով փակենք, այդ բոլոր դուրս չգա։ Նոր-նոր բոլոր չի անում։ Այ, ուզում եմ այս պարը, որ ինքը ամբողջությամբ շնչի, սենց ծածկեմ։ Մենք ներսում ենք, վտանգավոր ոչինչ չկա, ես իրա հետ մտել եմ ստեղ, պրոստը սենց ծածկել եմ, որ հնարավորինս գոլորշին մնա ներսում ու իրան օգուտ տա, էլի։ Մենք լավ ենք, ամեն ինչ լավ է, ես Գրաքինյայի հետևում եմ։ Միառժամանակ շնչում եմ այդ գոլորշին։ Նոխշս, սիրուն ես։ Գրաքինյաս իրան հանգիստ ա զգում, լավ ա զգում։ Ա, կարամ ներսից պահեմ, տեսնեք իրա հեռախոսը։ Երևում է։ Գրաֆինյաս։ Դի որ երևա։ Գրաֆինյա ջան։ Ա, ջանս։ Ա, նախշս։ Ծանոթ բան ա, երեկ էլ ես շնչես սրանից, հա, կյանք։ Մենք Գրաֆինյայից հետ շարունակում ենք էքստրեմալ պայմաններում։ Աջակս, նախշս։ Հա, ջանս, հա, քիչ մնաց, քիչ մնաց։ Հեսա պրծնում ա, մաման անջատի, համբերի։ Հա, հա, հա։ Իմ նախատեսածից բավական երկար տևեց, մոտ արդեն մի 20 րոպե է։ Մենք սենց ենք, եւ ես անդադ իրան հետևում եմ, արդեն վերջացնելու վրա ենք։ Ոնց որ уже վերջացրել ենք կյանքս, հա, նախշս, դենամ։ Իրա։ Всё, կյանք, ապրի իմ աղջիկը։ Всё, մուլտիկի ապարատը անջատում ենք, որտեղ մենք համարյա վերջացրեցինք։ Всё, կյանքս, ապրի իմ հերոս Գրաֆինյան։ Ա, ուրա, ասում ա, այն ջեր ինձ ղրկում էիք։ Всё, հա, ջանս։ Լավ էր, ահագին փափկեց հազար։ Մի խոսքով, մեր Գրաֆինյան իր առաջին ինգալացիան տանը։ Հա։ Հա, հազը բավական փափուկ ա, հուսով ենք մի քանի պրոցեդուրանից հետո զգալի տարբերություն կտենանք։ Օխ։ Ու հիմա այդքան էլ երկարատև չի հազը։ Լավ մնացեք, բոլորին առողջություն, բոլոր անդրնիկներին, թող ոչ ոք չհիվանդանա երբեք։ Пока։